Երևանի ժամանակով զրուցաշարն է Ֆակտոր TV եթերում։ Բարև ձեզ, մեր զրուցակիցը այսօր քաղաքային պլանավորող Վիկտոր Մնացականյանն է։ Բարև ձեզ, պարոն Մնացականյան։ Բարև ձեզ, Աննա ջան։ Պարոն Մնացականյան, արդեն հայտնի է Երևանում հերթական խոշոր նախագծի մեկնարկի մասին։ Տիգրան Ավինյանը հայտարարեց Նորագյուղում մինչև 70 հարկանի երկնաքերերի կառուցման մասին։ Նախ հարկայնության մասով ինչ եք մտածում։ Մտածում եմ, որ հարկայնությունը իրական այդքան վախենալու չէ, ինչքան վախենալու է այդ ամբողջ կոնստրուկտիվ կամ ինժեներական մասը, էլ չասած, որ մենք տարբեր առիթով կարծեմ խոսացել ենք դրա մասին, որ անվտանգային առումով, սկսենք ասենք, օրինակ հրշեջ մեքենաները, եթե չեմ սխալվում, ընդամենը Երևանում մի հատ մեքենա կա, Ճապոնիայի կառավարության նվերը, որ 16-րդ հարկից վերև չի կարողանում, եւ այդ մեքենան է վատ է աշխատում։ Բնականաբար դեռ ժամանակ կա բերելու, համոզված եմ արդեն կառավարությունը, երբ որ տենց սկսում են քննարկել, երևի հաստատ այդքան գումարի մեջ այդ մեքենաներն կբերեն, բայց դա ամենակարևոր հարցն է։ Սեյսմիկայի վերաբերյալ ես իմաստը լավ չեմ հասկանում, որովհետև այդ բարձրահարկերը կառուցում են տեղերը, օրինակ, որը շատ խիտ բնակեցված են, հա, ասենք Սինգապուրի նման, Հոնկոնգի նման եւ այլն, կամ քաղաքը որ ամբիցիաներ ունի։ Լավ է, որ Երևանը ամբիցիա ունի, բայց Երևանը ոչ թե պետք է քաղաքաշինական ամբիցիա ունենա, Երևանը պետք է ավելի շատ կյանքի լավ որակի կառուցելու ամբիցիա ունենա, որ այդ մյուս միջազգային ֆիրմաները ուզենան գան Երևանում գրասենյակ բացեն, որտեվ եթե դու հույսը նայա, որ Երևանի գրասենյակ, Երևանում այդքան գրասենյակային տարածք, ասած 1, 2, 3 հատ բիզնես կենտրոն կարող է պետք լինի, բայց երբ որ գները նայում եք, օրինակ վերցնենք որպես ամենաթանկ բիզնես կենտրոն հրապարակ, ինչ գիտեմ, որն է, Կամարն է, մեկն է, մյուսն է, եւ ավելի, տեսնենք, որ իրանք այդքան ծանրաբեռնված չեն, եւ եթե քաղաքում չկան, օրինակ օլիմպիադա չի նախատեսում 10 տարուց կամ եւ այլն 5 տարուց ինչ որ մեծ սուպեր միջազգային բաներ, ես կարծում եմ, որ անիմաստ է այս պահին այդքան ռեսուրս ծախսել եւ 84 հեկտար, դուք պատկերացնում եք այդ ինչ թիվ է, որ դուք պատկերացնեք Երևանցիները 84 հեկտար, ամբողջ Կոնդը, որ 100 տարի չեն կարողացել կառուցապատել, 17 հեկտար է, որ ասենք մեր բուսաբանական այգին 30 հեկտար է, կներեք, 80 հեկտար է համարժեք, կառուցապատում։ Այն դեպքում չեն կարող բուսաբանական այգին այս վերցնենք 2018 թվականից հետո, մի հատ խելքը գլխին քանի տարի անց, 8 տարվա մեջ չեն կարողանում բուսաբանական այգին բարեկարգեն, ուր մնաց նման բան կառուցել։ Այսինքն նման մեծ ծրագրերի համար պետք է շատ մեծ տնտեսական շարժ, խթան, ինչ որ մի բան կատարվի, ոնց որ էլ եմ ասում, օլիմպիադան, բայց այդտեղ հարց ուրիշ է, եթե վերցնենք ինքը տենց Դուբային համարժեք ծրագիր են ուզում անեն, առանց ունենալու Դուբայի համարժեք տնտեսական մեծ այդ պոտենցիալը, բայց Մոսկվայի օրինակով եթե բերեմ որպես ռեգիոնալ մայրաքաղաքներից լավագույններից, այդ սիթին, որ Մոսկվան կառուցել է, որ դուք պատկերացրեք, այնտեղ մոտավորապես մի 10 հատ շենք կա, 60-ից 70 հարկանի, բայց ամեն մի քանի տարին մեկ են կառուցում։ Եվ այնտեղ այդ միլիարդանոց կամ, ասենք, Գազպրոմը կարողան թույլ տա մի հատ շենք, մի հատ մեծ ինչ որ միլիարդանոց։ Մենք գիտենք, որ միլիարդանոց կամպանիաներ չունենք, այսինքն ամենալավերը ոնց որ սերվիսի տանը, ինքը շատ լավ տեղավորվել է մի հատ փոքր այդ Կասկադում, հա, իրանց գրասենյակում։ Այստեղ ինչ որ կարծում հաշվարկների հարց կան, եւ ինչ որ մի բան ճիշտ չի հաշվարկվել, ես կարծում եմ։ Այստեղ դեռ շատ, այսինքն պետք է մասնակցային լինի։ Պետք է սկսենք, ասում մենք, բայց նկատում եմ քաղաքապետարանը եւ կառավարությունը պետք է սկսի առաջ հերթին քննարկել երևանցիների հետ եւ բնականաբար մասնագիտական եւ ինչ որ գիտական եւ այլն վերլուծություններ լինեն այդտեղ, որը կարծեմ չկա։ Իսկ առհասարակ դաունթաունի թաղամասի, հա, ընդգրկվածության մասին տվյալ տեղանքում ինչ կարծիք ունեք։ Արդեն կա քննադատություն, որ այն կարող է հավելյալ ծանրաբեռնվածություն առաջացնել քաղաքում եւ խցանումներ առաջացնել։ Աննա ջան, ես ձեզ ասեմ, նախ ես չեմ տեսել իրական ծրագիրը, իսկ կամ ինձ թվում է որևէ մեկը չի տեսել։ Ասենք համոզված եմ, Երևան նախագծում, պրոյեկտում չկա, քաղաքապետարանի ավագանու անդամները, որևէ մեկը չի տեսել։ Ասենք տեսել են էսքիզ, հիմա ասենք նույն բանը ավելի լավ մենք արանք հիմա օրինակ Երևանի տարբեր դիզայներական եւ այլ ֆիրմաների հետ մենք անում ենք ոնց որ արհեստական բանականության շնորհիվ, հա, տարբեր, օրինակ Երևանի մայթերի լայնացման, չգիտեմ, կենտրոնի, որ տարբեր տարիներով մենք ունեցել ենք։ Մենք էսքիզ ենք տեսել, մենք նախագիծ չենք տեսել։ Բայց այստեղ մի հատ շատ նուրբ հարց կա։ Գիտեք, չի կարա Երևանի նման քաղաքը, որը տենց երկար պատմություն ունի եւ իրական ոնց նշեցիք շատ հարցեր ծանրաբեռնված է հատկապես տրանսպորտով, առաջ գնա առանց հստակ ռազմավարական եւ ավելի ճիշտ կախված լինի քաղաքապետի կամ վարչապետի քաղաքական նկրտումներից, կոնյունկտուրայից, լավ սենց ասեմ։ Մենք պետք է ունենանք ռազմավարական մաստեր պլան։ Մինչեւ այդ մաստեր պլանը չլինի, չի կարելի թողել Երևան քաղաքում անգամ 1 հեկտարա տրամադրել նման ծրագրերին, հասկանում եք։ Քաղաքից դուրս, այսինքն հատկապես կենտրոնից եւ ընդհանրապես, ասենք դեպի Նուբարաշեն, խնդրեմ, կարող եք անել, չգիտեմ, դեպի օրինակ Մասիս գնացող հատվածում, հա, կամ դեպի անգամ Կոտայ գնացող հնարավոր է ծրագրեր ալ։ անել, բայց Նորագյուղում, որտեվ ինքը Նորագյուղը կենտրոն է, երբ որ քարտեզով դու հասկացել ես դա կենտրոն է, իհարկե դա փոքր կենտրոն չի, բայց դա ինչի հաշվին, ինչի համար էս պետք, մենք դրա վերլուծություն ա պետք։ Մենք օրինակ որպես որպես երևանցի եւ քաղաքական պլանավորող ուրբանիստ, ես ուզում եմ հասկանամ ով է, ինչ է դրա հետևից, որտեվ այդ ծրագիրը իրականում սկզբում չի, ծրագիրը դեռ քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի ժամանակով էր կար։ Ես հիշում եմ Մոսկվայից գալիս էին, եթե չեմ սխալվում, Մոսկվայի քաղաքապետը Լուժկովն էր եկել, գնացել նայել էին, ինչ որ կարծեմ իրացումներ եղան, թե չեմ հիշում մոտավորապես, շատ աղոտ եմ հիշում։ Բայց անգամ այդ ժամանակ մի 10 հատ հաղորդում եղավ ճարտարապետների միությունում, համոզված եմ քննարկումներ ա եղել եւ այլն։ Մեզ երևանցիներին պետքա տեղեկացնեն ինչ է պլանավորվում եւ ինչ գնով։ Երևանում էլի է հայտարարվել երկնաքերերի, հա, կառուցման մասին, նույն Հայփոստի արդեն նախկին շենքի փոխարեն 50 հարկանի երկնաքերի մասին, Օրբելի Բաղրամյան խաչմերուկում 35 հարկանի 5 երկնաքերերի մասին, որի շուրջ եւս քննարկումներ բազմիցս եղել են։ Ընդհանուր առմամբ ինչ եք կարծում դուք որպես քաղաքային պլանավորող, Երևանը երկնաքերերի քաղաք կարող է դառնալ, թե ոչ։ Երևանը կարող է, շանս ունի դառնալու, բայց գիտեք, ուրբանիստների մոտ այնպես բան կա, որ ասում են, օրինակ, լավ երկրներ, լավ քաղաքներ միշտ չէ որ կառուցում են, բայց լավ քաղաքները միշտ լավ երկրներ հնարավորություն ունեն կառուցելու։ Այսինքն, ինչքան կարևորարվի Երևանի դերը, ես մենակ ուրախ եմ։ Ես ուրախ եմ Երևանում լավ ծրագրեր լինեն, բայց մենք հիմա չենք տեսել որևէ դրական տեղաշարժ 8 տարվա մեջ, որևէ հարցում, անկեղծ եմ ասում, դա կլինի, չգիտեմ, լավ, սոցիալական, մշակութային, Երևանը որևէ, այսինքն Երևանում նոր թանգարաններ չեն բացվել, նոր այգիներ չեն եղել, նոր մետրոյի կառան, որ հիմա բազմաչարչար է, Աջափնյակի եւ այլն։ Մենք տեսել ենք խոստումներ, բայց այստեղ վատը նա է, որ այստեղ մասնագետի հարց էլ կա։ Այսինքն մեր ամենայն հարգանքով մեր համալսարաններին, բայց քաղաքաշինության այդ մեր այսօրվա պատասխանատուները բավակ, ասենք, այդ ինստիտուտը կլինի, ճարտարապետների միությունը, ես տենում լավ դրական տեղաշարժ քաղաքաշինության կոմիտեն ուզում ա, տենում, անթեն ինչ որ բաները, իր եզակի լավ բաներից է, բայց հավատացած եղեք, որ մեր մասնագետներում շատ քիչ են, հատկապես օրինակ նույն թե ռազմավարական մաստեր պլան գրելու համար, հա, ասենք թե, չգիտեմ, եւ նման մեգա պրոյեկտների համար։ Միշտ պետք է ներգրավես։ Լավ բան է։ Օրինակ ես հենց այսօր կարդացինք, որ այդ TRIP-ի հետ կապված, օրինակ Երևան եկե Էկոմ կազմակերպություն, Էկոմի հետ մենք դեռ 10 տարի առաջ բանակցում էինք, Սևան հին քաղաք ծրագիր ունեինք, Էկոմ համարում աշխարհի լավագույններից քաղաքային պլանավորման ամենամեծ, ամենախոշոր տարբեր, չգիտեմ, մայրաքաղաքները չասեմ, Դուբայ, Սինգապուր, չգիտեմ, Չինաստան, Կորեա, Եվրոպա ամենամեծ ծրագրերը, այլ Էկոմ շատ ուրախացա։ Բայց մենք Սևանի հետ մի փոքր ծրագրով։ Իսկ Երևանը, հասկանում եք, պարտավոր է ունենալ ռազմավարական մաստեր պլանը։ Եւ ես հիշում եմ, օրինակ, ինչ վերաբերում է ձեր բանի, որ ասում եք երկնաքերերի, որտեւ իմ ընկերներից մեկը ցավոք շատ երիտասարդ տարիքում վերջերս մահացավ, Դավիթը Չյան։ Մի հատ լավ ծրագիր ուներ Դավիթը համալիրի դիմացը, Դալմայի մոտակայքում, Դալմայի ծենկով 65 հարգանի շենքի, եթե չեմ սխալվում, անգամ ԱՊԶ էին ստացել։ Բայց երբ որ պահ եկավ, Դավիթը պետք է կառուցապատեր, գնաց Դուբայ, հանդիպումներ ունեցավ չինացիների, արաբների, տարբեր ինչ շինարարական մեծ կազմակերպությունների, նրանք եկան ուսումնասիրեցին, ասեցին, որ շատ մեծ ծախս է, այսինքն դա հասարակ 65 հարգի ծախս չի, պատկերացրեք 100 հարգանի ծախել ծախս է նստում, որտեղ այնտեղ կառուցապատման նորմաներ կան, մեր, չգիտեմ, մեր քաղաքաշինական նորմերը ոնց են թույլ տալի, չեմ ասում հրշեջ մեքենաները, ասեցի, հա, չկրկնվեմ, ինչքան մեծ խնդիրներ կան, բայց ինչ են ֆիքսվել բարձրահարկության վրա, այսինքն այդ նույն բարձրահարկները, օրինակ Թումանյան Աբովյան փողոցում կառուցեցին այդ բարձրահարկ շենքը եւ կամ Կինո Մոսկվայի դիմացի, հա, այդ որ նորը սպիտակ տրավերտինի շենքը կառուցել են, ինքը Երևանի համար չի այդ բարձրահարկերը։ Իսկ ավելի լավ չէր լինի, օրինակ համաչափ, մենք անդադ ասում ենք, համաչափ զարգացնենք, համաչափ զարգացնենք, եկեք դեպի օրինակ Աբովյանը զարգացնենք, եկեք դեպի, չգիտեմ, այս, էլի եմ կրկնում, Նուբարաշենը կամ դեպի Մասիզը կամ դեպի Էջմիածինը, ո՞րն է ավելի ճիշտ։ Ինչ են, այսինքն որևէ առանց քննարկման եւ մասնագետների հետ, դա չի կարա քաղաքապետի, փոխքաղաքապետի կամ վարչապետի կամ ինչ-որ փոխվարչապետի մտքով անցնի, կամ ինչ-որ մի բան կարդան, կամ ով ինչ առաջարկի բերեն համաձայնվել։ Այն այդ դեպքում, երբ որ շատ նուրբ հարց կա ստեղ այդ քաղաքական, նաև որտեվ այսօրվա քաղաքական իշխանությունները, քաղաքական իշխանությունները եկել են այդ 2010 թվականին, ասում են, չէ, հյուսիսային պողոտայում եղան սենց յուրացումներ, բան եւ այլն։ Նույնը հիմա իրանք անում են, նույնը շատ կոպտորեն արեցին Ֆիրդուսում։ Նույնը շատ կոպտորեն հիմա շարունակում են, ասենք, չգիտեմ, Կոնդում ա քննարկվում, էլ չեմ ասում Նորագյուղում։ Նորագյուղցի չի ուզում այդպես գնալ, լավ, եթե ուզում այնտեղ ծիծաղալու են, ոնց որ ժամանակ ծառերը կտրուց էին ասում, տձև ծառեր, կենսունակությունը կորցրած, այսինքն իրանք թաքնվում են բառը հետևից, որ ասում են մյուս բառը, ասում են, չգիտեմ, այդ տրանսպորտային կոլապսը։ Տրանսպորտային կոլապսը տենց չի լուծում։ Դա դու հասկանում եք, ինքը կարևոր ամենա, օրինակ, քանակով շատ մեր Մալաթիա համայնքը, Շենգավիթ կենտրոնի մեջտեղ գտնվող, եթե Նորագյուղն է, հստակ չեն ասում ինչ ճանապարհներ են լինելու, ասենք ես գտնում եմ որպես քաղաքային պլանավորող, ավելի լավ է ունենք նույն մետրոն, եթե մենք այդ ռեսուրս ունենք, մետրոն դեպի այդ կողմ տանենք downtown, քան դեպի Աջափնյակ, որտեղ մենք դեպի Աջափնյակ կարող ենք տրամվայ անենք, որը շատ ավելի էկոլոգիական մաքուր է, շատ ավելի քիչ ծախս է անում, դες ցնցումների մեջով պետք չի անցնել։ Բայց տրանսպորտը ովքեր են մասնագետ։ Օրինակ, դուք ժուրնալիստ եք, ես գիտեմ, սովորել եք ժուրնալիստիկայի ֆակուլտետում։ Բայց ես չեմ ճանաչում հիմա քաղաքային իշխանություններում եւ քաղաքական թիմում մարդիկ, որոնք տրանսպորտի մասնագետներ են։ Ես չգիտեմ ովքեր է դրա պատասխանատուն։ Այսինքն մենք ժամանակին առաջարկում ենք մեր Վիկտորի պլանով, որ օրինակ հասկանում եք, ամենապարտադիրը պետք է Երևանում մի 5-ից 8 տեղ առաջարկում ենք ստորգետնյա այդ անցումները եւ այլն, այդ որ ասում են կալցեվոները, որ ամենաառաջին օրինակ Արշակունյաց, Ագաթանգեղոս, Լուսավորիչը, ցիրկի մոտի հատվածը շատ քննարկվեց այդ առաջի մասը կինո հայրենիքի մոտի, հա, այդ Նժդեհ եւ այլն։ Մի քանի տեղեր, չեմ ասում Սախարովի հրապարակը, Շամյանի հրապարակը, կենտրոնն եմ ասում, որտեղ հիմնական թնջուկը առաջանում է կենտրոնում։ Բայց ընդհանրապես մենք այդ առանց որևէ մի հատ, պատկերացնում եք, ոչ ստորգետնյա, ոչ վերգետնյա կանգառ Երևանում կենտրոնում հատկապես չի բացվել, պատկերացնում եք։ Բացի վերջինը եղել է այդ օպերայինը եւ հյուսիսային անմիջականը, ես այն ժամանակ հիշում գնացինք, Արա Աբրամյանի հետ եմ հանդիպել, խնդրել եմ, որ այդ Պուշկինից ներքև մինչև Աբովյան իրանք այդ երկու հարկը բացեցին, հետո խոսացինք մյուս տնտեսարողի հետ, պատերը քանդեցինք, միացրեցինք, որ այդ, այսինքն մենք փորձեցինք հյուսիսային պողոտային, որ դու հին Երևանցից մտնես, Պուշկինով դուրս գաս, հետագամ Արամի փողոց, բայց քաղաքային իշխանությունը որևէ բան չի արել, այսինքն մի իշխանություն, որ չի արել դա, չի հասկանում կարևորություն, այսինքն գիտեք, ես կողմնակից չեմ մեքենայի համար լավություն անելու։ Ես, գիտեք, մայթեր, մայթեր, մայթեր։ Ինձ համար կարևոր հատկապես այս խնդրի լուծումը ավտոկանգառների հաշվին մայթերը լայնացնել, հետագայում որոշ տեղեր նաև փողոցի հաշվին մայթերը լայն։ Եթե մենք իրոք ուզում ենք նորմալ մրցակցային քաղաք ունենանք 21-րդ դարում, մեր մայթերը պետք է միանշան Հիմա օրինակ Սարյան փողոցը երբ որ դարձավ միակողմանի, ինչ որ կերպ նպաստեց ձեր նշած խնդրի լուծմանը։ Ծրագիրը ընդհանուր, նայեք, այստեղ շատ վառ բան կա, մեկ-մեկ կիսագրագետ մարդիկ անգրագետ մարդկանցից ավելի վտանգավոր են, որովհետև եթե վերցնում են ուրիշի իդեան կամ իրականացումը, չեն կարող անել։ Մենք առաջարկել ենք, որ հնարավորություն կա, կարելի է քննարկել և նաև ուզում ենք Մոսկովյան փողոցը, կներեք, Սարյանը միանար Մոսկովյան, լիներ միակողմանի, բայց մի դեպքում, որ մայթերը լայնանան։ Հիմա Սարյանը դառնա Խանջյան փողոցի նման մի հատ լայն, երկու կողմից կանգնում են, էլ չեմ ասում 4 շարք ավտոն անցնում է, այսինքն այն հաճելի փոքր գողտրիկ փողոցը Սարյանի կաֆեներ վերանում է, ինքը դառել է ինչ-որ պարկինգի և գիշերն երբ որ ազատ է շատ, այսինքն պրոսպեկտը ամբողջությամբ կանգնած է մի երկու ժամ, Սարյանը դատարկ է, այսինքն ուրեմն դա ինչ-որ բան սխալ հաշվարկն է, Սարյանը մենք ուզում ենք լայնացնենք այն դեպքում, երբ որ ինքը պետք է աներ բուլիժնիկ, դա ենթադրում է, որ արագ չփշեն, դա ենթադրում է մայթերը պետք է լայնանար, որ կաֆեների հաշվը, կաֆեները վերցնեն, չնեղացնեն կաֆեներից, հետիոտները ավելի գնային գային, այսինքն, հա, կապվեր։ Պետք է անպայման լիներ հեծանիվի գիծ, պետք է լիներ տրամվայի գիծ, որը գնար, ասենք, տենց Սարյանով, Մոսկովյանով, գնար Նալբանդյանով կամ ինչ որ տեղով, շրջվեր, էլի ոնց որ տենց Կալցեվոյ ֆռար, հա, մի հատ տրամվայի, այս ախր այդ տրամվայն էլ մեր իմացած սովետական հին տրամվայ չի։ Հիմա շատ այդ կոչվում է շատ ցածր հատակ, այդ ոնց որ այդ ման ավտոբուսները, այդ նիսկապոնի եւ այլն, ավելի էկոլոգիան մաքուր, աղմուկ ընդհանրապես չկա, այդ ժոնգ-թոնգ այդ աղմուկի պես։ Այսինքն այդ մարդիկ առանց որևէ դրական ռեալ առաջընթացի ու առանց հասկանալու պրոբլեմը, ուզում են նոր պրոբլեմ ստեղծեն։ Դա կարա լավ լիներ տրանսպորտի, եթե դա էլ եմ ասում, օրինակ, ստադիոն ժամանակ են քննարկվում էր, թող գնային այդ Նուբարաշեն Էրեբունի այդ շրջակայքի տեղ բացեին այդ քաղաքը։ Խնդրեմ, այդ ժամանակ հաստատ կթեթևանար, բայց ինքը շատ ռիսկային է, որտեղ իրականում կենտրոնին մոտիկ է։ Բայց ստեղ ես ավելի վատ բան եմ տեսնում, մի քիչ կոռուպցիոն հաշվի առնելով այս սկանդալները, կոռուպցիոն ռիսկերը, նույն այդ ոնց որ Կասկադում, հա, տվեցին այդ կազմակերպությանը մի գիշերում առանց որևէ տենդերի կամ, հա, չես կարա Երևանի պատմական սիմվոլ համարվող Կասկադը եւ ամենաեզակի տեղն այդ Կասկադից աջ ընկող տարածք այդ 20 հեկտարը, որ մինչեւ նայած 10-ից 20 հեկտար Մատենադարան, որը պետքա լիներ անտառ, որտեղ ինքը ավելի մանումենտի տրամաբանության մեջ է։ 10 ինչ որ մի կազմակերպության, որը կառուցապատի։ Իսկ մենք ասում ենք Երևանը փոշոտ, փոշոտ է։ Ամենաշատ փոշորները նաև տրուբը գալիս են այդ կողմից։ Մենք պետք է այդտեղ ծառեր տնկենք, ոչ թե նոր ավելի։ Դուք հասկանում եք, եթե անգամ 5 հեկտարը կառուցապատվի տեղ, Ինչ լրացուցիչ ծանրաբեռնվածություն։ տարի ավելի փոշոտ անելու Երևանի կենտրոնը, քան հիմա կա, ինչքան որ փոշոտ է։ Այսինքն, եթե Կասկադի աջ կողմի երկայնքով այդ շենքերը կառուցվեն։ Իհարկե, դուք եթե պատկերացնեք միաժամանակ Կասկադում է շինարարությունը լինի, լինի շինարարությունը Նորագյուղում, այդ մենք ընդհանրապես այդտեղ իրանք ոչ մի քառակուսի չեն կարող ծախսել, որտեղ որևէ միջազգային կազմակերպություն, որևէ իր աշխատակցին չի ուղարկի մի քաղաք, որտեղ մթնոլորտային օդի հետ կապված, փոշու հետ կապված կա կոնկրետ ոչ թե ռիսկեր, այլ կոնկրետ պրոբլեմ։ Ես կարծում եմ, ինչ որ մի պահին մենք մեծ փողեր ենք ծախսելու այդ հետազոտությունների եւ վերականգնելու, որովհետեւ դա ինձ համար այս պահին ավելի կարեւոր հարց է այդ փոշու խնդիրը Երևանի, հա, կամ օդի աղտոտվածության, քան տրանսպորտային, հավատացեք, 1-ից 3 կամ 6 ամսում հնարավոր է լուծել գրագետ, բայց այդ փոշու հարցը մի քիչ շատ ավելի վտանգավոր է։ Թեպետ փոխկապակցված են իհարկե։ Իրանք շատ կապված են, փոխկապակցված են, ինչ քաղաք, այսինքն ապագայի քաղաքի համար։ Դու ապագայի համար քաղաքը ի՞նչ է նշանակում, այսինքն երբ որ դու գիտության ուժը կապում ես ինչ որ ճիշտ ինժեներիայի վրա, հետո կապում ես նախագծման վրա, նախագիծը պետք է ճիշտ ինժեներիա ունենա եւ ճիշտ համակարգում։ Մենք այդ չորսից որևէ մեկը չունենք, հասկանում եք, Աննա ջան։ Մենք գիտահեն որևէ քաղաքային պլանավոր որևէ բան չունենք, այսինքն անցած օրը տեսա քաղաքապետանը հանդիպել է Yandex-ի հետ, ընդամենը ուրախացա, ասի, որտեվ Yandex-ը հուշագիր են կնքել, բայց իրականում փոսերի ու մոսերին է, բայց որևէ բան էֆեկտիվ չի։ Հա լավ, դու իմացար, բայց եթե դու չես կարող լավ է տենդերը կազմակերպես կամ ով որ հաղթում է, հետո վատա կազմակերպում է, պետք է ծախ։ Այսինքն այդ տվյալների փոխանցումը, հա, Yandex-ի կողմից քաղաքապետարանին ինքը իմաստով է ճիշտ է վերականգնում երթևեկության ծանրաբեռնվածության թեթևացման։ Չէ, որտեվ դա դրա մասին չի։ Իրանք, գիտեք, սենց է, դու չես կարող, լավ ունեցար, ով է դրանով զբաղվելու։ Երևան տրանսը չես հասկանում ինչով է զբաղվում։ Քաղաքապետանի տրանսպորտի վարչության վարչապետով չգիտես ինչով է զբաղվում։ Այսինքն ում է ով է դա զբաղվելու։ Դրա համար կա սիտուացիոն ուժեղ կենտրոններ պետք է ունենաս, այսինքն ընդհանրապես ժամանակին առաջարկում եմ քաղաքապետի սենյակում պետք է անի մի 30 հատ այդ մոնիտորներից, որ ինքը օպերատիվ իրավիճակը տիրապետի։ Այսինքն ինքը ինչ որ մարդ ընդունում, խորհրդակցություն, ինքը անընդհատ պետք է նայի։ Օրինակ, մեկը ասի ինչա, էս ինչ փողոցի, էս ինչ տեղը, օրինակ հիմա վերցնենք սերվիզի, որ ասում են բանը, կալցովը ոնց որ, հա, այդ Չերեմուշկա կվարտալի։ Բերեցին այդ կալցովը արեցին, իդեան որ մտածում ես լավն է, չէ, բայց մենք էլի պրոբկա, որտեվ կարող է չէր այդ ժամանակին մտածել, այդքան ծախս եք անում, ասենք մի քիչ ավել ծախս եք, մենք այդ մի կես մանկապարտեզի գինա գետնի տակ մտցնեիք դա, որ ավտոն չգա ընդհանրապես, իսկ դու քաղաքային խնդիրը դու ամեն ինչ պիտի անես, որ շուտ, հատկապես 5-ից հետո քո կենտրոնը հետագամ քաղաք ազատվեն, այսինքն որ մարզեր է գնում, շուտ գնա։ Իսկ դու ամեն ինչ արել ես, ոնց որ այդ մարդկանց գցես թակարդների մեջ, որտեղ մասնագետը չի զբաղվում դրանով։ Դա շատ, էլի եմ ասում, շատ նուրբ եւ շատ կարեւոր հարց է։ Իսկ ով պետք է որոշումներ կայացնի։ Նայեք, եթե դուք ասում եք քաղաքային իշխանությունը չպիտի լինի, այսպես ասած, քաղաքականացված, այլ հենց Երևանի մասին պիտի մտածի, այսինքն ավելի հասարակական պիտի մտածի, քան քաղաքական, հա, գծով իր մտածելակերպը տանի, չմտածի ընտրություններից ընտրություն։ Եթե չունենք գլխավոր ճարտարապետ, այս դեպքում, չգիտեմ, հանրային խորհուրդը կարող է ինչ-որ որոշիչ դեր ունենալ կամ այսօր ունի։ Դե հանրային խորհուրդ, հանրային հեռուստաընկերություն, եկեք մոռանանք, իրանք այսօրվա կապ չունեն։ Այ հենց այդտեղ ամենամեծ խնդիրը, որ շատ մեծ դիսբալանս կա ընդհանուր հանրային շահի, կառավարության, ռեալ կյանքի եւ կառուցապատման մեջ։ Այսինքն ով ինչ պայն ու շենք ունի, հող ունի, ուզում է շենք անի, գրում են ԱՊԶ են ստանում, քաղաքապետանը չես հասկանում ԱՊԶ-ի համար սաղ աշխարհում ձրի պիտի լինի, մեր մոտ ձրի պետք է լինի, շինթույլտվությունը փողով արեք, ավելի թանկացրեք, բայց ԱՊԶ-ն չպետք է լինի փողով, այդ ճարտարապետ, այդ հասկանում եք, այդ նախագծի այդ առաջադրանքը, դա ծիծաղալու բան է, ոնց որ ավելորդ փող քերելու որ բանը, այսինքն այդ մարդը պիտի գործը անի, պարտավոր է այդ վարչությունը որ տալիս է ուսումնասիրին, չէ, էքստրա փող վճարում, լավ, այդ իրը դրեցին մի կողմ։ Շատ կարևոր է, որ այդ մեր մոտ այդ նախապատվություններ հասկանան։ Մեր մոտ այնց տպավորությունն է, որ չեն հասկանում որն է կարևոր, որ էլի ոնց որ ասենք փոշու հարց ավելի կարևոր, դե եթե փոշին վատ եղավ, հիմա մենք ունենք տարբեր ինտերնետ չաթեր, հա, տելեգրամյան ալիքներ եւ այլն կամ ֆեյսբուքյան կամ այլ խմբեր, որոնք անդադ չափում են Երևան, հիմնականում ռուսներ են, գիտեք։ Օդի աղտոտվածության հարցը։ Հա, դուք չեք պատկերացնի, երբ որ դուք, ես խորհուրդ կտամ մի օր մեկ մտեք դրանք ինչ հստակ աշխատանք են տանում, ոչ մի գիտահետազոտական ինստիտուտ, քաղաքապետանը, այդ Ծառերի հատման մասով էլ էին ակտիվ։ Հիմա էլ ավելի ակտիվ, որտեվ ավելի հեռու են գնացել, հասկանում եք, այսինքն իրանք կոնկրետ հետազոտում են։ Մենք չունենք թե երևանցու ռեալ այսօրվա քաղաքական անալիտիկան, այսինքն այդ մարդիկ ինչ ձև են երևանցին։ Հեսա 23 թվականին ինչ-որ բան հասկացանք, որ այսօրվա քաղաքական թիմը ընդամենը ստացել է բնակչության 9%-ի ձայնը։ Ընդունում եմ, դեմոկրատական երկիր է, կարան 5-ով է օրինակ անցնեին, կարան 30-ով է, բայց դեռ եկեք մենք պետք է սահմանափակում մտցնենք, որ 9%, օրինակ 30-ից, 35%-ից ցածր ռեալ, ոչ թե ընտրություններին եկող, այլ բնակչության եկող իրավունք չունեն նման մեծ պրոյեկտներ անեն կամ նման մեծ ռեֆորմներ, այսինքն գույքը հարկը բարձրացնեն։ Իհարկե, եթե downtown ես կառուցում, խնդրեմ, գնացեք ձեր downtown-ում գույք հարկը թող բարձրացնեն, եթե մեկը ինչ-որ փող ունի ավել, ասենք իր կյանքում 500,000 դոլար ուզում է որպես բանկում փողը չդնի առնի, թող առնի, հարց չկա, բայց ինքը թող այդ գույք հարկը տա, բայց դու չես կարող մի մարդուն, որը կենտրոնում ինտելիգենտ մարդ ա եղել, դասախոս, 500 մետր սեփական հող ունի անտառային փողոցի վրա, օրինակ ժամանակին կամ չգիտեմ Այգեստանում, որը միշտ տվել ասենք 100 կամ 50,000, հիմա տալու է տարին 1 միլիոն դրամ։ Դուք պատկերացնում եք, մարդը թոշակառու է։ Այսինքն պետությունը այդ իր սոցիալական պատասխանության էլեմենտը որտեղ մնաց, Աննա ջան։ Եվ սա էլի գալիս է նույն ռազմավարական մաստեր-պլանի բացակայության պատճառով, որ դուք այդ ամբողջը վերևից այդ սպեկտրը մասն այդպես ոնց որ 3D-ով հավաքած ունենաս, հա, սոցիալական հարցեր եւ այլն։ Նույնը Նորագյուղի բնակչին, երբ որ դու ասում ես շուկայական գին, ո՞րն է Նորագյուղի շուկայական գին, իսկ մեկը կարա ասի, թե չէ, խնդրում եմ, դուք ձեր ձայնը ավելի լսել է որպես լրագրող, մի հատ խնդրում հարցրեք, այդ գումարած 30, ինչի 30%, ոչ թե 300%, որտեւ եթե նույն հյուսիսային պողոտան ինձ համար լավ պրոյեկտ էր, ուրիշ բան որ ասենք, այդ իրականացումը շատ վատ եղավ, այդ որ այդ ծիգեր բան, ես այսինքն խնդիրը կառավարման մեջ էր այնտեղ, որ այն ժամանակ տալիս են, սխալ է, որ տալիս են 400 դոլար, բայց իրենք ծախում են 400 դոլար։ Դա շատ մեծ, դա շատ մեծ սխալ է։ Բայց դատեր եղան, հուսով եմ, որ մարդիկ դա համար պատասխանատվություն կրել են։ Հələ մի հատ է գնացին դե ատկատ են ուզում եւ այլն։ Իրականացումը վատն էր, գաղափարն էր լավ։ Էլ չեմ ասում, որ ինքը պետք է ավելի լայն լինի, ավելի ցածրար եւ այլն։ Ծառա շատ դրեցինք մի կողմ։ Բայց գնացին դրան։ Հիմա, բայց ի՞նչն է տարբերությունը, երբ որ նույն քո քաղաքական թիմը եկել ասում է, վայ, դուք սենց էիք անում առաջ, ենք հիմա ավելի վատ բան են անում։ Նույնը հիմա պարզվում է, թաքուն, անցած օրը Ավագանու անդամ Մեսրոպը Մանուկյան հետաքրքիր բան ասաց։ Պարզվում է նույն Կասկադի դեպքում, որ այդ լոտը երեք մասից է բաղկացած, լոտերից մեկը ինչ որ հոկտեմբեր ամսին կիսաթաքուն, թե չէ զեկուցվող կառավարությունը հանրային գերակա շահ է ճանաչել։ Ինչի հանրային գերակա շահ, Աննա ջան, կարա լինի նորմալ երկրներում, նորմալ դեմոկրատական, իրոք են ժողովրդավարության ճակերտավոր բաստիոններում, երբ որ դու մեկի տունը վերցնում ես, միայն մի դեպքում, երբ որ որտեղ պետքա լինի մարզադաշտ, օդանավակայան, մետրո, սուպեր կարևոր քաղաքաշինական մեծ պրոյեկտներ։ Դու չես կարա մեկից տունը վերցնես, դա ուրիշը բիզնես անի։ Դա ստորությունն է երևանցու հանդեպ եւ քո քաղաքացու հանդեպ եւ իմ նման մարդը, որը ինչքան ուզեմ լավ աչքով նայ, գտնում է, որ սուպեր կոռուպցիա կա այդտեղ, սուպեր։ Ու երբ որ անդադ մեկ էլ լսում ես ինչ որ մի ձև թելված են այդ մարդկանց հետ եւ կապված են, ստեղ բնականաբար արդեն հասկանում ես, դե լավ, հուսով ենք այս մարդիկ 26-ին հեսա հունիսին կգնան, բայց նորից կքանդենք, թազա սաղ կհավաքենք, բայց վատը նա է, որ նույն Կասկադը, նույն Նորագյուղը, այսինքն ինչ որ փաստաթղթեր են ստորագրել, դու գնանք Լոնդոնի արբիտրաժով սկսենք հետ բերել այդ մեր հողերը։ Այդ դա է խնդիրը, որ վստահելի չեն իրանք նման պրոյեկտ։ Այսինքն մենք խոսացինք մասնագիտական թիմը լավը չի, որևէ վերլուծում, բնակիչները չեն խոսացել եւ երրորդը այստեղ կոռուպցիոն ռիսկեր կան։ Այսինքն դու Նորագյուղցին հասես 1000 դոլար, մարդ կա ունի 60 քառակուսի տուն, ապրում են 6 հոգով։ Դա նշանակում է դու տալիս ես մաքսիմում 100,000, 6 հոգով 100,000-ով ինքը կենտրոնի բնակիչ է։ Իրեն որտեղ ես տուն տալու։ Դա համար միջազգային ստանդարտներով դու ոչ թե պետք է տաս 30, եթե մարդուն անհանգստացնում ես, լավ, օքեյ, համարեցինք քաղաքի համար, բայց եթե ինքը անձամբ պետք է գնաս այդ բոլորի հետ խոսաս, որ ասես ոչ թե 30, այլ 300% ավել եմ տալիս։ Հասկանում եք, ստեղ դա է հայ հարցը։ Ասենք Ֆիրդուսի բոլոր պրոբլեմները մեկտեղ, բայց մարդիկ կան 8-10 տուն ունեցան Ֆիրդուսում։ Նորագյուղում Դե մարդիկ կան համաձայն են։ Օֆիս եմ սարքում, մարդու չի գնալ այդ downtown-ի օֆիսում ապրի։ Իսկ այդ downtown city խառնում է, որտեվ իրանք էլ լավ չեն պատկերացնում downtown ինչ է։ Իրեն Լոս Անջելեսի օրինակը բերեցի, բայց ասում եմ downtown Լոս Անջելեսի նման հզոր տնտեսություն է դարավ այդ շատեր այդ homeless-ներ են ասում, հա, այդ անտուների տեղ, որտեղ գիշերը որևէ բան չէր կարող, սաղ լավագույն իրավաբանական օֆիսներ եւ այլն, սաղ downtown-ում էր, բայց քան որ գիշերը փակվում էր, հանցագործության տեղ դարավ։ Հիմա շատ մեծ դժվարությամբ փողոց-փողոց մի քանի տարի մեկ հետ են բերում, դարձնում են ավելի ոնց որ, հա, այդ զարգացնում են, ջենտրիֆիկացիան ենթարկում, բայց դա մեծ փող է, կամ նույն տարբեր քաղաքներ մեծ դժվարությամբ են կարողանում։ Այդ մեծ տենց նկարով ցույց տալը լավ է, բայց վախում էլի կտան մի հատ, ու եթե չեմ սխալվում, այդ կազմակերպությունը, եթե ճիշտ նայեցի մամուլով, կարծեմ ազատություն էր տվել, օպերատոր որպես տվել է մի կազմակերպության, որը Ֆիրդուսի եւ մնացած այդ ով որ այդ պատասխանատուն այդ ղեկավար դու կա, քրեական գործերով անցնում է, եթե չեմ սխալվում, ընդհանրապես Երևանում չի փախած է, այդ նույն մարդը որ փախած է հիմա այդ գործով, քանի տարի է ստեղ չի, իրա կազմակերպությանն են տվել այդ Նորագյուղի բանը, որովհետև ինչ որ մի ձև այդ իրանց այդ ընկերական շրջապատի հետ է տալի առնում։ Այստեղ ես չեմ հասկանում, էլի եմ ասում, ես ոնց վստահեմ, Նորագյուղցին ոնց վստահի։ Իսկ Նորագյուղցին ոնց որ սարի թաղցին, որպես որ կոնդեցին, այդ մարդիկ թասիբով մարդիկ են։ Խա սաղի աչքը դրա վրա։ Որտեւ ես լավ չեմ հասկանում Նորագյուղում, գիտեք, ոնց որ այդ որ ասեցի, թաքնվում են այդ այն ծառերը կտրելուց տձև ծառ, այդպես թաքնվում են հողաշեն։ Ես Նորագյուղում այդքան կյանքում հողաշեն տուն չեմ տեսել։ Չեմ տեսել Նորագյուղում տեղ, որտեղ կիսաքանդ, հա, պայմանները կարող է իդեալական չեն, բայց հավատացեք, Կոնդում ավելի վատ են պայմանները, քան Նորագյուղում։ Որտեւ ինքը Նորագյուղը ավելի թարմ է եւ այլն, բայց ուրիշ հարց կա։ Օրինակ, այնտեղ կառուցել են վերջերս այգի սիրուն մի հատ ինչ-որ բիզնես կենտրոն։ Իմ ընկերներից որոշներն դե մի քանի միլիոն դոլարանոց բիզնեսներ ունեն, տուն ունեն, բազմաբնակարան շենքեր են կառուցում, հյուրանոցներ ունեն։ Այդ մարդկանց հետ ո՞վ է խոսալու, ո՞նց է խոսալու։ Այսինքն առանց խոսալու, առանց ճշտելու, առանց որևէ ռեալ դա անգամ գնահատան տալու, պրոստը հայտարարեց, որ ինչ ընտրություններից առաջ, ես դրան նայում եմ որպես պրոստը նախընտրական ինչ որ մի հատ տրյուկ։ Ես ավելի քան համոզված եմ այդ մետրոյի կամ նույն ակադեմիական քաղաքի կամ բան էլի 10 միլիոն ծառ էլի։ Ի դեպ, ակադեմիական քաղաքի մասով հնարավոր է, որ դրա կառուցմամբ բեռնաթափվի Երևանը, ինչպես որ հիմնավորումներից մեկում է նշվում։ Նախ չի կառուցվի։ Նախ չի կառուցվի։ Պրոստը պիտի հասկանանք այն գումարները ոնց որ Աջափնյակի մետրոյի կամ այդ ակադեմիական քաղաքի վրա ծախսել են այդ նույն, հետո ով է բերելու կամ ինչ գործերով են հետ բերվելու, որտեւ դրանք մսխված փողեր են։ Իմաստը ո՞րն է ակադեմիական քաղաքը։ Մենք ինձ կարա վերջը բացատրել։ Այսինքն, ել եմ ասում, ես եւ իմ նման 10 հատ մարդ կա կամ 20 հատ քաղաք, բան, ճարտարապետ, չգիտեմ, ուրբանիստ եւ այլ, մեկը մի օր կառավարություն տենում է, որ լուրջ դեմքով հավաքում, մեզ կանչել են, գանք նստենք, հա, մոռանում ենք քաղաքականություն, բան, սա դնում ենք մի կողմ։ Գանք քաղաքի խնդիրներից խոսանք, բացատրենք, ասենք ինչն է սխալը։ Մեկ ինձ կարա բացատրի ակադեմիական քաղաքի իմաստը ո՞րն է, որ Ալեքսանդր Թամանյանը 100 տարի առաջ մեր այդ սաղ երիտասարդական թաղամասը, համալսարանը, չէ, այդ Ժող ինստիտուտը, Զովետը եւ այլն, գյուղ ինստիտուտը միջև այդ ամբողջը, էդի հենց եղել է մեր ակադեմիական քաղաքը, Աննա ջան։ Դու իսկ չես կամ այդ ամբողջը, դու իսկ չես կարող դրանք տիրություն անես, դու ոնց ինչ դասախոս են գալու, որևէ ռեյտինգ չունենք նորմալ գիտական։ Այստեղ շատ կարևոր է մի բան, որ մեր այդ դպրոց, ինստիտուտներ, համալսարաններ, գիտահետազոտական ինստիտուտներ, ակադեմիա։ Այդ կապը լավը չի մեր մոտ։ Լավ ակադեմիա, որ մենք միշտ սաղ կյանք, հա, տենց գլուխ են գովացել, աշխարհով գնացել ենք առաջ, մենք ինչ անում, ինչ պրոդուկտ է տալ, պրոդուկտ հասկանում եք արտադրանքի մասին չէ՞ էլի, այսինքն ինչ արժեք է տալիս։ Չինաստանի օրինակով ինչ հետաքրքիր բան կա, օրինակ Չինաստանը գիտությունների ակադեմիային իրականում չեն զարգացնում այն ինստիտուտները, որոնք չունեն արտադրական բազա։ Այսինքն իմաստը ո՞րն է, որ դու զարգացնես մի հատ ինստիտուտ, ոչ դրա արտադրություն ունես, ոչ դրա որևէ նորմալ բան չի կատարում, այսինքն ինքը ինչ որ մի վերջում ծերը փող չի բերում։ Դա համար է նայեք հասել Չինաստանը ուր է գնացել։ Այստեղ առանձին կարելի է մի օր հանդիպել, զրուցել, շատ կուզեմ հենց կրթության ռեֆորմների մասին։ Այդ դա է շատ կարևոր, բայց դու չունենք, այսինքն որ մեր եկեք վերցնենք մեր քանի համալսարաններից, որոնք են, որ ամենաշատն են ցիտվում միջազգային հեղինակավոր կազմակերպություններին կամ ավելի ճիշտ Չինաստանը պատենտների վրա հիմնվում, հասկացաք։ Դե դա էլ ուրիշ քննարկման թեմա է, այո։ Շատ ուրիշ, բայց շատ կարևոր է, քաղաքի հետ է կապված, այսինքն ակադեմիական քաղաքը թե 4 հատ երկրի պես գան ուղակի, հենա, տես մի հատ Դիլիջանում դպրոց կա Ռուբեն Վարդանյանի շնորհիվ, տարբեր ազգերից գալիս են, երկրներից ուրախանում են, գնում են Դիլիջանի ներքին տնտեսության կաֆեների, ռեստորանների համար լավ է, Հայաստանի հեղինակության համար, որ տես դպրոց ունենք, բայց դրա մուտքային փողը, եթե չեմ սխալվում, կարող է մի 50-100 միլիոն դոլար է, Ռուբեն, այսինքն այդ հովանավորներով տվեցին, ու մենակ այդ կառուցումը չէ, որ մենք հեղինակություն ունենանք, բայց դու չես կարող այդ ամբողջը, այս մեր երկրի տնտեսությունը, տեն չի իրականում, որ մենք կարողանանք թույլ տալ, հասկանում եք, բոլոր ոլորտներում զարգացնենք։ Այսինքն մենք գիտենք, որ գյուղինստիտուտում, օրինակ, այսօր շատ քիչ բան նիդաբոր կա, չէ, որ մարդիկ չեն հասցնում։ Այնտեղ ինչի, որտեղ ինչի է Երևան, որտեղ սովետական միություն ժամանակում մեկը գյուղացի էր, աշխատում էր, ու իր երեխեն գա սովորի այդ ինստիտուտում, որ հետո գնա մեխանիզատոր դառնա կամ գինեգործ դառնա, չէ, կամ ինչ որ, չգիտեմ, բայց այդ մարդիկ, իսկ ավելի լավ չէ գյուղինստիտուտը, օրինակ, նենց անել, որ նա գնա արեցյան դաշտավայրում մեզ մի քանի ֆակուլտետը տանեն, հասկանում եք, Սյունիք տանեն մի քանի, Լոռի տանեն կամ Տավուշ այլ ֆակուլտետներ, այդ ժամանակ կամ տնին մոտիկ կլինեն իրանց երեխեք, որովհետև այդ մարդիկ գյուղացին չի կարող անգամ Երևանի վարձավճարը թույլ տա։ Այստեղ էլի գալիս ենք Նորագյուղի կառուցապատմանը, որտեղ այստեղ նաև սոցիալական հարց կա։ Մենք արդյոք ինչի վրա հիմնված, ինչ իմաստ ունի, որ պետությունը չծախսի, չծախսի, կարող է 1 միլիարդ դոլար չծախսի։ Ավելի լավ չէ՞ 1 միլիարդից մի քանի 100 դոլար, դու այնքան ճիշտ միլիոն դոլարը ճիշտ ծախսես, որ Երևանում, օրինակ, կենտրոնում, կենտրոնի դպրոցի ուսուցիչը, հրշեջը, ոստիկանը, բժիշկը կարողանան տուն առնեն։ Դուք գիտեք, որ մարդ չեն կարող, չէ՞, տուն առնել։ Այդ է հարցը։ Հələ եթե մի քիչ այդ հնարավորությունը կար այդ վերադարձի եւ այլն, դա էլ վերացավ կենտրոնում։ Հիմա, բայց խոսքը չի վերաբերվում ընդհանրապես նորակառույցների մասին։ Ընդհանրապես հին ֆոնդում, բնակ ֆոնդում կենտրոնի ուսուցիչը պետք է կարողանա տուն առնել։ Այս սա է սոցիալական կարևոր։ Եվ կամ եթե դու տալիս ես շինթույլտվություն կենտրոնում, դու պարտավոր ես ասես, օրինակ, ընկեր, 2-3 հարկը պետք է կտաս մեզ պետությանը, ոչ թե, չգիտեմ, այդ որ կոռուպցիոն բաներ լինեն, ասեն սենց արա բան, բիթկոինով, չգիտեմ, էս ինչ փողը բան, մեզ ֆռցրա, այլ ասեն, ախպեր, բեր 6 հարկ ես ուզում, չէ, կարող ասենք 4, եթե ուզում ես 4 հարկից, օրինակ Գլենդելում տենց է, եթե 4 հարկից մի հատ ես ուզում, այդ 5-րդ հարկի ամբողջ կեսը իրանք որոշում են, քաղաքապետարան ավագանին է որոշում ուն տա, օրինակ դա կարող լինի, չգիտեմ, երիտասարդ ընտանիք, դա կարող են թոշակառուներ, դա կարող են ինչ որ, չգիտեմ, տաղանդավոր մարդիկ եւ այլն։ Այսինքն առանց նման սոցիալական ծրագրերը ռեալ ունենալու ֆիքսվեց downtown-ի գաղափարի վրա, որ մենք downtown ունենք, բայց մեր երկիրը առայժմ պատրաստ չէ։ Իհարկե, որ պետք է այդ մասերը կառուցապատել downtown-ի։ Մենք հասկանում ենք։ Բայց կարող է ճիշտ է Նորագյուղ օրինակ եմ ասում, մնա կողքերը կառուցապատել։ Լավ, տեն շատ ուժեղ եք, եկեք այդ Նորագյուղից սկսեք, օրինակ ծրագիրը ներկայացրեք մի երկու տարի, մի հատ քննարկենք, հասկանանք, մասնային ցանկային կառավարումը որ չվերնա, պիտի մեր երևանցիների ձենը լսեք, թե չէ, մի հատ շենգավիցիներին լսեք, կենտրոնի բնակիչներին լսեք, մասնագետներ կանչեք, սկսեք սա, սկսեք նա, հետո նոր եկեք Նորագյուղի մարդկանց մոտիկ, որ նորագյուղցին վստահիցի ձեզ, բայց նորագյուղցին այսօրվա դրությամբ չի վստահում քաղաքային իշխանություններին, դա է նաև հարցը։ Երևանցիների ձայնից խոսեցիք, վերջին շրջանում ամենաշատ հնչող ահազանգերից մեկը փոսերն են։ Դուք շատ եք ասում մայթեր, մայթեր, մայթեր։ Կարող է մի օր էլ ասեք փոսեր, փոսեր, փոսեր։ Չէ, չեմ ասում, այդ խնդիրը։ Մեքենա չեմ քշում, իրականում ունեմ, բայց ես աշխատում եմ ոտքով միշտ լինել։ Ես շատ կուզենայի հեծանիվ չէ, բայց ես չեմ կարող, որովհետև դրա համար շատ ջաղ եմ, ֆիզիկական շատ չի ներում, որովհետև նաև անվտանգ է, վտանգավոր է, կներեք։ Բայց դու չես կարա, իմաստը ո՞րն է, որ ձևական այդ հեծանիվ քշելու կամ հեծանիվից խոսալու, երբ որ 8 տարվա մեջ 100 մետր, բացեն մեր կողբացու դեպքում 100 մետր հեծանիվուղի չի եղել, հասկանում եք։ Այդ դա է ամենակարևորը։ Այսինքն, եթե մի քաղաք ռեալ ուզում է մի հատ քաղաքականություն տանի, որ ուզում է ժամանակակից լինի եւ այլն, չի լինի, այսինքն քաղաքը էկոլոգիական պրոբլեմ ունի։ Աղետ է դառնում, սա արդեն, չեմ ասում Նուբարաշենի մասը, չգիտեմ, այդ աղբավայրը եւ այլն։ Փոշու խնդիրը, տրանսպորտային խնդիրը, սոցիալական ծանր, այսինքն սղ մի հատ բևեռացում կա։ Հիմա կենտրոնը մենք շատ ուրախացանք, ես ամենաառաջիններից է, որ գիտեք, մենք անգամ քայլել ենք այդ Պուշկին փողոցը, չգիտեմ, Փարպեցին, Կողբացին, ամբողջ այդ սաղ փողոցները, Արամը, Բյուզանդը եւ այլն, ուզում էինք, որ մայթերը լայնացնենք եւ բիզնեսներ։ Այն ժամանակ երկու հատ կաֆե կար, հիմա արդեն 40 հատ կա, բայց կարա եւս մի 50 հատ է լինի։ Բայց սա կարևոր է, որտեղ եթե դու չես կարողանում ճիշտ բալանսի բերես, ինքը դառնում է հարուստների խաղալիք։ Այսինքն կենտրոնը դառնում է ընդամենը հարուստների զբաղմունքի տեղ։ Կենտրոնը երեխեք անգամ չեն կարում, իրանք չեն գիտակի կաֆեն գնալ, իսկ դա էլի սխալ է։ Հիմա այսօր այդպես է, հարուստների խաղալիք է կենտրոնը։ Բակերում է սկսում զարգանալ։ Այսինքն, որտեվ փողոցի վրա, օրինակ, վերցնենք Պուշկին փողոցում, այդ նույն տարածքը արժի այն ժամանակ 3000, հիմա դառնա 10000 դոլար, նույն բակում արժի 700 դոլար կամ 1000 դոլար։ Այսինքն, փաբերը ոնց զարգացան Երևանում, այդ որ շատ underground բան կա, չէ՞, այդ կուլտուրան այն ժամանակ մի 10-15 տարի առաջ, որովհետև նույն, օրինակ, Փարպեցի Պուշկին փողոցի վրա, այդ հիմնական այդ փաբերի տեղերն են, հա, մոտակայքում։ Վերևի խանութ արժեր 3000, ներքև արժեր 300 դոլար։ Եվ դա բնականաբար դա անդրադառնում է, չէ՞, գարեջրի գումարի վրա, չգիտեմ, այդ բանը կլներ, աղանդները կլնեին կամ մնացած ինչ որ բան, ժամանցի տեղ էր, չէ՞, ինքը, բայց ինքը դառավ շատ հետաքրքիր տեղ, որ արդեն տուրիստները սկսեցին գալ մեր փաբերը։ Դա մեր փաբերը ուրիշ ձև դառան։ Եվ հիմա նույնը մենք պետք է կարողանանք անդադ տրանսֆորմացվել, բայց չի լինում, որտեվ մեր մոտ շատ դժվար է աշխատում, որտեվ մեր մոտ ի սկզբանե օրենքն է սխալ, որտեվ ինչ է նշանակում, այսինքն քաղաքապետի հիմնական ինստիտուտի վերահսկողը դա ավականին է, չէ՞։ Բայց չի կարող լինի, որ ավականին եւ ավականու ղեկավարը եւ քաղաքապետը մի մարդ լինի։ Դա շատ մեծ օրենք։ Նույնը ոնց է վարչապետ եւ ազգային ժողովի նույնը լինի։ Կան տենց չէ, տարբեր երկրների անունները չտամ, էլի։ Հիմա նույն խնդիրը մեզ մոտ է։ Ու չի կարող ավականու անդամը ամիսը մեկ հավաքվի, անա ջան, դա ծիծաղալու ամիսը մեկ, ենե կեսը գիտեք, ընդհանրապես մեկ էլ մի պատգամավորի նախկին օգնական, նա մեկը ես իմ ցուցակով տենց անկապ անցել են, իրենք էլ լավ չեն հասկանում ձևական, ասում են, այսօր նիստ արեցինք ինչ որ բանի հանձնաժողովի եւ այլն։ Չի կարող տենց լինի, շահերի բախում կա այդտեղ։ Եթե մենք իրոք դեմոկրատական երկիր ենք, չի կարող ճարտարապետի ունեցան նախագահան ամենայն համ հարգանք իր հանդեպ, չի կարող լինի քաղաքաշինություն, որտեվ քաղաքային իշխանություն եթե ծրագիր է տանում, որ ակնհայտ, եթե չասեմ սխալ է, բայց մի 10 հատ վիճելի հարց ունի։ Չի կարող այդ մարդը, որ այն ժամանակ ճարտարապետությունը դեռ սովետական միության ժամանակ, ճարտարապետության նախագահության այդ որոշումներից ավելի են վախեցել քաղաքշին կոմիտեն այն ժամանակվա, հա, քաղաքաշինության, քաղաքապետարանը, շինարարության նախարարությունը, կառավարությունը, գոսպլանը, որտեվ հեղինակավոր, որտեվ չէին վաճառվում այդ մարդիկ։ Այդ մարդկանց վստահելի էր, ես չեմ ասում հիմա են վաճառում, բայց դե շահերի բախում կա, պետք է օրենքով արգելել, չէ, որտեվ չի կարող քաղաքապետարանի աշխատողը լինի ավականու անդամ։ Հիմա նույնն է գալիս է մոտավորապես այս ավականու ֆունկցիաները, չի կարող ավականու անդամը չունենա համապատասխան հմտություններ կամ ինչ-որ գիտելիքներ, կամ էլ հակառակ եկեք դնենք, որ Նորագյուղից, Կոնդից, Սարիթաղից անդադ իրանց օրինակներն են բերում, որպես հին մեծ թաղամասեր չգնահատված։ Չի կարող Սարիթաղից ներկայացուցիչը պարտավոր լինի ավականու։ Որտեվ հիմա Սարիթաղի կամ նույն Նորագյուղի խնդիրներով կամ Կիլիկե որևէ մարդ չի զբաղվում։ Այդ դա մեծ մեծ խնդիր է։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Մնացականյան։ Ես եմ շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարն էր Ֆակտոր TV եթերում, կհանդիպենք։